아유, 나한테 쓰는 가리생. 하리만리링. 다 반칙해가 포구촌에 메시아드 반소보라치리. 바그라미안 타가마손 빈약보가 이스카나이 카레반네롭 바르체르 드라마드루치암 부메트 스파숨네롭 엔엔트라 타가마슈타붐. 예스쿠제민 예지기젠 칸라브 예지기엘리니 볼보로자 워르드르숨엔 하바크벤 메츠메츠 라브스젠 타니 크넬리닌 Եվշադիե քաննելինի այդ քաննաբան եմս։ Տիպ 24 կոտորակ 34 ընտրատեղամասում 603 ընտրող կա, որից ժամը 12-ի դրությամբ 73 քաղաքացի արդեն կատարել է իր ընտրությունը։ Առայժմ ակտիվություն դեռ չկա, նոր-նորեն սկսում ակտիվանալ ու մինչ այժմ ընթացել է նորմալ առանց խախտումների ու խնդիրների։ Վահագն Սարիբեկյանը Երևանից է եկել մասնակցելու ընտրության, ասում է առաջին անգամ է նման բարձր դրամատրությամբ ու լավատեսությամբ ընտրության մասնակցում։ Այնքանով են կարևոր, որ առաջին անգամ ժողովուրդը կարա արդար ընտրի իր ձայնը հասցնի տեղ ու ասենք ժողովրդի կամքին հակառակ իշխանություն չի ընտրվելու։ Տիպ 24 կոտորակ 35 ընտրատեղամասը 1096 ընտրող ունի ժամը 12-ի դրությամբ, 120 քաղաքացի կատարել է իր պարտքը։ Այս պահի դրությամբ դիտորդ չունենք։ Վստահ ավանդածին կան Տարուկյան կուսակցությունից, Հանրապետականից ու այդ երկուսից են առայժմ։ Շատ լավ սպասելիքներ ունեմ, շատ։ Հույս ունեմ, որ իմ ժողովուրդը արդեն լավ կապրի։ Աստված տա, ես իմ ինչ կլի, այն էլ կլի, այ Բալա ջան, ես շատ գիտեմ։ Ինչ գիտենք, ինչ կլնի։ Տեղամասում ակնկալում են, որ ընտրողների հոսքն ակտիվ կլինի կեսօրից հետո։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։